Բանկը գրեթե նուարկած մեր նայրի միության նահանգիստ նամակը, չէ՞։ Կարելի ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը չունի ֆինանսներ, մեր թոշակառուն էին ֆինանսապես տալու, հա չունի, որովհետև ընդամենը մաքսիմում 2 միլիարդ չեմ ուզում շատ փակեցեք, բացել ինչքան բյուջե ունի, ինչքան բան, պետաքտիկվայի բյուջեն ավելի է, քան Հայաստանի բյուջեն, բայց ի՞նչ անենք, ես մեր իրականությունը, մենք էլ կարողանանք մեր հասարակական առումով, մեր աշխատանքներ ինչ-որ կապ ստեղծենք, հրավիրենք մարդկանց, մարդիկ կան պարզաբանումներ տան, փորձենք ինչ-որ խնդիրների լուծումներ գտնել, ու ասենք, եթե հիմի այսօրվանից ասենք հիմա հարցեր կառաջանան մեր անդամների մոտ, կարող են այս մի քանի օրվա ընթացքում նամակներ ներկայացնել, թե քաղաքացին կարող Գրիգորյան իրան մոտ ամեն ինչը կնշի, ասենք կոնկրետ հարցեր, չէ, ինչ է պետք, այդ ամբողջ հարցերի փաթեթը իմեյլի միջոցով ես Հայաստանից կստանամ, մենք ամբողջս մի օր հավաքանանք, կիմանանք, թե ինչ ինստանցիաներ է պետք, որտեղ ինչ դիմում է պետք, եւ այն ջան, այս մեծ ցախ տեխնիկական ուղղող խնդիրներ։ Լավ լինի, որ կազմակերպես դու ովքեր ուզում են ցուցակագրել բոլոր տեսակի դակուպանը թղթե հավաքեք, փաստաթղթե ու ձևակերպեք նին փոշտային մանդրելով ուղակեք ընդեզ, որ հաստատեն է սամենքիս է ուղակին կարտան։ Չի մեկ մեկ պատրուզել ես կոպեք։ Իհարկե, հետ են է կարյասին խմպատային։